մենք ծերանում ենք, բայց դա միակ միջոցն է կենթանի մնալու։ Ու որպեսզի այս իրավիճակում չխելագարվենք, պետք է պարզապես փորձենք հետաձգել ծերությունը։ Ուրախությամբ ասեմ, որ դա հնարավոր է։ Հնարավոր է անգամ ձեռքի տակ եղած պարզ միջոցներով։ Արոնալաբում օրինակ այսօր պատրաստելու ենք հակատարիքային ծերությունը հետաձգող շատ արդյունավետ խնամքի միջոց, որի գլխավոր հերոսը քրքումն է։ Մինչ ծերացման հետաձգման գործընթացին անցնելը, նախառաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Ինչպես նշեցի, մեր հակատարիքային խնամքի միջոցի գլխավոր հերոսը քրքումն է, իսկ քրքումը բացի գունեղ համեմունք լինելուց, նաև հայտնի է որպես հզոր հակաօքսիդանտ, հակաբակտերիալ, հակաբորբոքային և հակաքաղցկեղային միջոց։ Քրքումը նաև հավատարիմ ընկեր ու բարեկամ է նիհարելու ճանապարհը բռնած մարդկանց համար։ Եվ պատահական չէ, որ հնդկուհիներն արդեն 3000 տարի քրքումն օգտագործում են որպես նիհարեցնող և գեղեցկացնող միջոց։ Քրքումը համարում են կանացի համեմունք և լայնորեն կիրառում են կոսմետոլոգիայում։ Ուստի սիրելի կանայք, իմ բարի առաջարկը ձեզ, այնպես արեք, որ քրքումն անպակաս լինի ձեր խոհանոցից։ Իսկ հիմա չչարաշահելով ձեր համբերությունը, ասեմ թե ինչ է մեզ անդրաժեշտ այսօրվա հակատարիքային խնամքի միջոցի պատրաստման համար։ Եվ այսպես, մեզ անդրաժեշտ է 1 թեյ գտալ այդքան օգտակար քրքում, 1 թեյ գտալ բրնձի փոշի, 1 թեյ գտալ նշի յուղ, 1 սաղր ճաշի գտալ ժելատին, 3 կաթիլ վիտամին Ե և 3 ճաշի գտալ կովի կաթ։ Լցնում ենք ժելատինը, ավելացնում ենք կաթը, լավ խառնում ենք, որպեսզի ստանանք համասեր զանգված, այնուհետև ավելացնում ենք բրնձի փոշին, նշի յուղը, հետո լցնում ենք 3 կաթիլ վիտամին Ե, իդեպ վիտամին Ե-ն կարող եք ձեռք բերել դեղատնից պարկուճային տարբերակով, ծակել և լցնել ձեր խնամքի միջոցի մեջ, իսկ վերջում ավելացնում ենք քրքումը։ Մի լավ խառնում ենք և մեր հակատարիքային շատ արդյունավետ խնամքի միջոցը պատրաստ է։ Որպեսզի մեր դեմքը ևս պատրաստ լինի, նախ կարելի է մի լավ լվացվել, հետո դեմքը նախապատրաստել կանաչ թեյի գոլորշով, ինչպես ասում են, գեղեցկությունը զոհեր է պահանջում և չնայած շոգին կարելի է մի պահանդուրժել այդ գոլորշին, որից հետո խնամքով մեր դեմքին ենք տեղափոխում մեր իսկ պատրաստած հակատարիքային այս խնամքի միջոցը։ Աչքերի տակ կսելուց պետք չէ խուսափել, որովհետև այն շատ լավ ազդեցություն ունի նաև հենց աչքերի տակի այս նուրբ մաշկի համար, ուստի հավասարաչափ տարածում ենք, պարկում և վայլում մեզ հատկացված գեղեցկ անալու 30 րոպեները։ Այն ընթացքում, երբ դուք պարկած եք և զգում եք, թե ինչպես է գեղեցկանում, ցանկալի է, որպեսզի սենյակում մենակ լինեք, ոչ մեկի հետ չշփվեք և որ շատ կարևոր է, հանկարծ չզայրանաք ու չծամածրեք ձեր դեմքը։ Լվացվելու ընթացքում արդեն դուք կզգաք դրական փոփոխությունը, ուստի հաստատ արժե փորձել։ Այս խնամքի միջոցը կարելի է պատրաստել և անմիջապես կիրառել շաբաթը 1 անգամ, որովհետև թողնելու դեպքում այն պնդանում է և արդեն հարմար չէ կիրառման համար։ Եվս 1 անգամ թվարկեմ։ Կաթ, նշի յուղ, վիտամին Ե, բրնձի փոշի, ժելատին և վերջապես քրքում։ Այս ամենը 1 տարայում 1 խնամքի միջոցի տեսքով պարզապես չի կարող չդանդաղեցնել ծերացումը և չունենալ հակատարիքային շատ լավ ազդեցություն մեր մաշկի վրա։ Ուստի փորձեք և համոզվեք ինքներդ։ Եթե դեռ չեք հասցրել բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ապա դա արեք հենց հիմա, որպեսզի առաջիկայում կարողանանք միասին առողջացնել մեր կենսակերպը։ Հաջորդ անգամ ևս շարունակելու եմ խոսել հակատարիքային խնամքի մասին և պատրաստելու եմ քրքումով և ձվի դեղնուցով ծերությունը հետաձգող մեկ այլ արդյունավետ միջոց։